Ողջույն հեքիաթային աշխարհից մուլտիպլիկացիոն ողջույններ ձեզ իմ լավ փոքրիկ բարեկամներ։ Եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է, ուրբաթօրյա հաղորդումը փոքրիկ նկարիչ կախարդական էջով հանդերձ։ Իմ սիրելի փոքրիկներ, ձեզ ողջունում է Քերի Մուլտիկնիկը, ողջունում են մեր լավագույն բարեկամները, աշխարհի բոլոր մուլտիպլիկացիոն հերոսները, մեր ապաչին իմ լավ բարեկամներ իր գեղեցիկ համեղ ձողիկներով, չիպսերով հանդերձ, իհարկե ողջունում եմ մեր ժամապահ Քերին եւ այն հերոսը, որ քիչ հետո պետք է նկարենք։ Իսկ ինչ հերոս ենք այսօր նկարելու, չգիտենք։ Մեզ դա կհուշի Քերի Մուլտիկնիկի օգնական Մարիամը։ Դուք ձեր գունավոր մատիտները, ռետինե ջնջոցը, սպիտակ թղթիկները պատրաստ պահեք։ Իսկ մենք ուղիղ կապով փոքրիկ նկարիչներ էջում կկապնվենք Քերի Մուլտիկնիկի օգնական Մարիամի հետ, նա հիմա տանն է, հենց տնից էլ կասի թե մեր փոքրիկները ինչ առաջադրանք են պատրաստել Քերի Մուլտիկնիկի համար։ Եկեք լսենք Մարիամին։ Մարիամ, Մարիամ։ Փոքրիկ նկարիչներ, բարեմուտ աշխարհի ամենաբարի նկարիչ Քերի Մուլտիկնիկ։ Փոքրիկ նկարիչների գույների աշխարհից ողջունում եմ բոլորին։ Փոքրիկ նկարիչների առաջադրանքը Քերի Մուլտիկնիկին շատ են, որ անհնար չէ մեկ օրում կատարել։ Ես մուլտհերոսների հետ միասին ընտրում եմ նույն առաջադրանքները։ Այսօր մի հետաքրքիր առաջադրանք ենք ներկայացնելու քաղաք աշտարակից Բագրատ Զաքարյանը շատ է խտրել Քերի Մուլտիկնիկի նկարի Քայլող տնակ։ Իսկ դուք սովորեք նկարել, մինչ նոր հանդիպում, հաջողություն։ Լսեցիք ինչ ասեց Մարիամը։ Ասաց, որ մեր փոքրիկները մի լավագույն առաջադրանք են պատրաստել Քերի Մուլտիկնիկի համար։ Քիչ հետո հենց այդ առաջադրանքը միասին կկատարենք։ Խնդրել են հատկապես Բագրատը, որպեսզի Քերի Մուլտիկնիկը ձեզ սիրելի փոքրիկ բարեկամներ սովորեցնի նկարել Քայլող տնակ։ Մենք նկարել ենք տարբեր տնակներ՝ ուրախ տնակ, կախարդական տնակ, Բաբա Յագայի տնակը, Յագատատիկի տնակը, ճանկերով եւ այլն, բայց Բագրատը չգիտես ինչու ավելի ուրախ, գեղեցիկ տնակ է ցանկացել, որ նկարենք։ Կկատարենք անպայման։ Դուք կարող եք մեր ապաչի ձողիկներից կամ չիպսերից մեկը խրթխրթացնել, վերցնել Քերի Մուլտիկնիկի հետ միասին սև կախարդական մատիտը, ինձ մոտ վարպետ մատիտ է, մարկեր է ինքը, սիրելի փոքրիկներ, ռետինե ջնջոցով չի մաքրում, դուք սովորական մատիտ վերցրեք, որպեսզի եթե ինչ-որ մի բան սխալվեք, նկարեք այնպես, ինչպես Քերի Մուլտիկնիկը։ Սխալվելուց չվախենաք։ Սխալվել կարելի է, սիրելի փոքրիկներ, բայց սխալվելուց հետո պետք է ամեն ինչ ուղղել։ Նույնիսկ կյանքում։ Դե ինչ ենք անում, տեսեք։ Մեր կախարդական այս Քայլող տնակի նկարելու համար սկզբից տանիքից կսկսենք, այ ձախակողմի հատվածից այսպեսի մի թեք գծիկ կանենք։ Շերտավոր, այսպես։ Վերևի մասը այսպեսի մի պատկեր կանենք։ Գծիկը այսպես կմիացնենք։ Կարծես թե տանիքի մի մասը արդեն պատրաստ է։ Այստեղից կշարունակենք տանիքի աչակողմի հատվածը։ Համարը թե հավասարաչափ պետք է անել։ Գծիկը կմիացնենք։ Այստեղ էլ այսպեսի մի պատկեր կանենք։ Սա տանիքը, երևի թե այսպես կարելի է համարել, իմ լավ բարեկամներ, հիմա ամբողջությամբ գուցե փայտյա տանիք անենք, համարյա թե կնկարենք Յագատատիկի տանիքին ու տնակին նման, խրճիթին նման, բայց ոտքերը ճանկեր չեն գանի, կոշիկներ, ձեռքերը այսպես մի քիչ ավելի կենդանություն կտանք մեր հերոսին։ Տանիքը ուղղակի այսպես կառանձնացնենք, մարմինը կնկարենք այս մասից, թեքությամբ, 1 2, էլի կմիացնենք իրար, կլոր փայտիկներ կնկարենք այսպես, գալարաձև նախշերով այսպես, 1,
2 3 Եվ այսպես շարունակ սիրելի փոքրիկներ։ Եվս մեկը ներքևի մասում։ Աչակողմյան մասում նույնպես կանենք, նույն ձևով շատ արագ։ 3 4 5 եւ վերջ։ Կարծես թե լավ է, ինչ ենք անելու։ Ես ուզում եմ այստեղ պատուհան նկարել։ Մի քիչ թեքությամբ, այսպես։ Հետագայում որպեսզի այն դառնա նաեւ բերանիկ։ Քանի որ պետք է կենթանություն տանք մեր հերոսին, այսպեսի պատուհան, փոքրիկ պատուհաննիկ եւ ներքևի հատվածը։ Շատ լավ է։ Աչքերն ենք նկարելու սիրելի փոքրիկներ։ Եթե այստեղ կլորի քիթիկ նկարենք, ուրեմն աչքերը այստեղ պետք է նկարենք, այսպեսի մի պատկերով։ Շատ լավ է։ Հիմա եթե սևիկները նկարեմ, իմ լավ բարեկամներ, տեսեք ինչ կենթանություն կստանա։ Կիսալուսնաձև սևիկներն եմ նկարում։ Դարարարամ։ Սա աչքերը, սա քիթիկը, օպ։ Սա բերանիկը։ Շերտիկների կբաժանենք։ Տախտակները Երևան։ Դարարամ։ Շատ լավ է։ Ունքեր մեր հերոսին։ Ված չէ։ Նույնիսկ թարչիչներ կարելի անել, ինչպես ցանկանում եք։ Դուք ավելի լավ գիտեք։ Ես տանիքի այս փայտիկների վրա նախ շերկ ավելացնեմ, այսպես։ Ռարարամ, ռարարամ, ռարարամ։ Շատ լավ է։ Հիմա ոտքերն ու ձեռքերն ենք նկարելու։ Նախ եւ առաջ ձեռքերը, աջ ձեռքը, այսպես, ձախ ձեռքը, թաթիկները հետո կնկարենք։ Ամենաթե ձեռնոցի նման կնկարենք, բութ մատիկը, մուլտիպլիկացիոն 3 մատիկները, շերտիկ, հիմա ձախ ձեռքն ենք նկարում, բութ մատիկը, դու կարող ծալված, բացված նկարել թաթիկը, ինչպես ցանկանում եք, 3 մուլտիպլիկացիոն մատիկները եւ հիմա անցնում ենք արդեն ոտքերին։ Այսպիսի շերտիկներ, 1 2 կորգծիկներով միացնում ենք իրար, շերտիկ, շերտիկ եւ կոշիկները։ Մեր մուլտիպլիկացիոն ուրախ ժպտերես ես կարող եմ ասել, ժպտերես ուրախ մեր տնակ պատրաստ է։ Իսկ առաջադրանքը ով էր տվել? Բագրատը։ Մարիամը ընտրում է բոլոր նամակները, ընտրում է լավագույն առաջադրանքները եւ հայտարարում իլուր աշխարհին, որպեսզի քերի մուլտիկնիկ կատարի այդ առաջադրանքը։ Շնորհակալություն Մարիամին, շնորհակալություն Բագրատին, կարծես թե մեզ մոտ ամեն ինչ ստացվեց։ Մենք եւս մի քանի տախտակներ այսպես կարող ենք բաժանել։ Ռարարա, տանիքի տախտակները։ Լավ է։ Ված չէ։ Որպեսզի առանձնացնենք, էլի ես գունավոր մատիտ կվերցնեմ, էլի վարդագույնը։ Քերին ասում եմ 1 րոպե մնա թե մենք պետք է գնանք մուլտաշխարհ։ Բայց ես առանձնացնեմ, որպեսզի իմանան փոքրիկները ինչ են նկարել։ Այ այսպես սպիտակ թղթիկը ճնշում եմ, թողնում եմ սպիտակ հերոսին, որպեսզի այս սպիտակ հերոսին դուք ինքնուրույն ներկեք։ Նոր ուղարկեք քերի մուլտիկնիկին։ Այ այսպես։ Իսկ ինչ գեղեցիկ հերոս եք նկարել։ Դարարամ, դարարամ, դարարայ, դարարամ։ Հիմա սպիտակ թղթիկը հենց ճնշեցի, վերջացրեցի, ձեր հերոսը ավելի լավ կերևա։ Վերջ։ Կարելի է կանաչ մատիտով էլ մարգագետինը այսպես ճնշել։ Որպեսզի կոշիկներն էլ լավ երևա։ Վերջ, ավարտում եմ քերի, ավարտում եմ եւ գնում ենք մուլտաշխարհ։ Իսկ որպեսզի մեր այս առաջադրանք հերոսներին լավ ներկեք, լավ նկարեք, ինչ է պետք ուտել, ապրես բալիկ ջան, ապաչի քաղցր ձողիկներ, էլ ինչ, կրեկերներ, էլ ինչ, նոր չիփսեր տարբեր համերով։ Մենք այսօր կատարեցինք մեր փոքրիկներից մեկի եւս մեկ առաջադրանք։ Առաջադրանքը տանից քերի մուլտիկնիկի օգնականն է հաղորդում մեզ, ընտրում է բոլոր նամակները, ընտրում լավագույն առաջադրանքը մեր Մարիամը։ Շնորհակալություն Մարիամին, շնորհակալություն Բագրատին, որ այսպիսի գեղեցիկ առաջադրանք է տվել մեզ։ Կարծում եմ շատ գեղեցիկ կներկեք եւ կուղարկեք քերի մուլտիկնիկին այս հերոսին։
որ հասեով, ասեմ, Քաղաք Երևան, Ալիխանյան եղբայրներ 2 կենտրոն հեռուստաընկերություն Multiknik հաղորդմանը։ Իսկ եթե ցանկանում եք մեկ օր շուտ դիտել եւ ընդհանրապես բոլոր Multiknik հաղորդումները դիտելու համար, կարող եք բաժանորդագրվել Multiknik YouTube-յան էջում։ Այսքանը ժամապահ քերին մուլտաշխարհի բոլոր հերոսները, մեր նոր հերոսը, մեր լավագույն բարեկամ Ապաչին, որ այսպես առատաձեռն է, փոքրիկների համար պատրաստում է շատ համեղ, քաղցր զոհիկներ տարբեր համերով, արևածաղկի սերմեր, կրեկերներ եւ վերջապես չիփսեր, պատկերացնում եք։ Ձեզ հրաժեշտ են տալիս սիրելի փոքրիկներ, մեր լավագույն բարեկամները, ինչպես նաեւ քերի Multiknik-ը կհանդիպենք հաջորդ հաղորդմանը նոր մուլտիպլիկացիոն հերոս սովորենք նկարել։ Այսքանը։ Իսկ հիմա ինչ ենք ասում։ Ճիշտ ես բալիկ ջան։ Ալբուլդա։ Bamba zip, bamba zip, bamba zip, bamba zip, bamba zip, bamba zip.